אחרת. אין ג'יהאץ' קרת שיבצו. יש ראש מתח שם גנה משב שימון המין שהעירה את הרל. יש הרל. יש ראש מבן שם הרל. הענץ דו יש הרל. Ուչ փորձես հերկել, թե չէ հենց հիմա ոստիկանություն կկանչեմ ու այս անգամ երկար ընդեղս դուրս չես գա։ Սոն։ Ոստիկաններ եկան, տարան։ Ինչի համար։ Այս է չեմ հասկանում, ասեցին ինչ-որ բողոք ա եղել։ Վեճ ա եղել, տանակ են պահել ինչ-որ տարայի վրա, բայց մենք ոչ մի բան ոչ լսել ենք։